ԵՊՀ-ի ուսանող Վազգեն Խաչիկյանը որպես բուհի արմյութենական կոմիտեի ղեկավար զբաղվում է հայրենասիրությամբ 1998-ի մայիսի 27-ին նաև համալսարանի մի քանի ուսանող Եռաբլուրից էստաֆետյան վազքով մի բուռ հող են բերում համալսարանի թանգարանին հանձնելու համար։ Հրադադարից 4 տարի հետո Խաչիկյանը մարտական է տրամադրված։ Իսկվել այնպես, ինչպես որ իրենց կզգալ բարտիկները բարտի դաշտում, ասենք երբեք չվհատվելու, երբեք չպարտվելու զգացողությունն է։ 1998-ի այսօրը ազգային ժողովը քննարկում է ընտրական օրենսգրքի մի քանի տարբերակ։ Ընտրական օրենսգրքի իր տարբերակն է մտադիր առաջարկել նաև երկրապահ պատգամավորական խումբը։ Եթե սրանք չհասնեն, մենք կներկայացնենք մեր տարբերակը, մենք պատրաստ ենք դրանում ոչ մի խոսք, բայց այսօր թողել, որպեսզի որ քուսակցությունները գան եւ այդ թաղի լավ տղաներից են վախենում, որ թաղի լավ տղաները կգան պարլամենտ, թաղի լավ տղաները այդ քուսակցությունների միջոցով կգան պարլամենտ։ 1999-ի այսօր ԱԺՄ առաջնորդ Վազգեն Մանուկյանը նախընտրական շրջանի վերջին ասոլյուսում ասում է, որ անկախ ազգային ժողովի ընտրությունների արդյունքներից մտադիր չէ նախարարական որևէ պորտֆել վերցնել, թեպետ խորամանկության ժամանակներ են։ 98 թվականից մենք մտել ենք մի հատ նոր ժամանակաշրջան, որը ավելի բնորոշվում է ոչ թե բռնություններով, այլ բնորոշվում է խորամանկություններով։ Բոլոր գայլերը գառի մորթի վրա կգցած ընկած են, հանրապետությունով մեկ ման են գալիս։ Նույն օրը նույն սրահում ՕԵԿ նախագահ Արթուր Բաղդասարյանը հերքում է իր կուսակցության եւ Սերժ Սարգսյանի միջև կապը։ Բաղդասարյանը հերքում է նաեւ ընտրական հանձնաժողովներում ՕԵԿ-ի աջակցությունը կառավարության եւ միասնություն դաշինքի ներկայացուցիչներին։ Ինքը իշխանության մարտ չէ, իր կուսակցին արգածոտնում ծեծել են։ Մենք ակնկալում ենք երկրի նախագահից եւ կառավարությունից ավելի կոշտ դիրքորոշում ընտրությունների արդար եւ իրավական ընթացքը ապահովելու համար։ Աջափնյակ Դավիթ Հաշեն համայնքների առաջին Ատյանի դատարանը 1999-ի այսօրը քննում է թիվ 2 ընտրատարածքի падգամավորության տեխնացու Ավետիք Իշխանյանի հայցն ընդդեմ Աջափնյակի Թաղապետրանի։ Տեխնացուի ընտրատարածքում զորամասերի քվեարկություն չի նախատեսվել, սակայն քվեարկել է 2 զորամաս։ Թաղապետրանի պատճառաբանությունն է, ընտրողների թիվը քիչ էր, լրացրեցրինք զինվորներով։ Նույն օրը թիվ 12 ընտրատարածքի ընտրողները բողոքում են կենտրոնի թաղապետարանից, կոնդի մոտ 600 ընտանիք դուրս են թողել ընտրացուցակներից և նրանց փոխարեն ընդգրկել այդ կողմերում չապրող այլ ընտրողների։ Կոնդեցիները մեղադրում են թաղապետ Արարատ Զուրաբյանին, նա էր պատասխանատու ցուցակների համար։ Ցուցարարները շարժվում են ԿՀ, որտեղ նրանց հանգստացնում են ընտրացուցակները հրապարակելու խոստումով։ 2000 թվականի մայիսի 27-ին արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը հավաքել է 1 տարի առաջ ձևավորված հարկադիր ծառայության աշխատողներին և նրանց հետ խոսում է մարդու իրավունքներից։ Նախարարը զգուշացնում է, մարդու իրավունքները մեր առաջնահերթ խնդիրներից են։ 2003-ի այսօրը Ստեփան Դեմիրճյանի գլխավորած արդարություն դաշինքը պնդում է, որ չի ճանաչում խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ Այս ընտրությունները հերթականի հաստափեցնող և խայտառակ ընտրություններն էին, ասում է պարոն Դեմիրճյանը։ Իսկ այն հարցին, թե հնարավոր է, որ դաշինքը բոյկոտի դիմի և չգնա խորհրդարան, Դեմիրճյանը պատասխանում է. «Կքննարկենք»։ 2009-ի այսօրը Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը Երևանի քաղաքապետի տեկնածու է։ Էրեբունի համայնքի բնակիչների հետ հանդիպմանը պարոն Տեր-Պետրոսյանը ընտրողներին հիշեցնում է իրենց իրավունքները։ Հիմա չգիտեմ ինձ կընտրեք, լավ կաշխատեմ, լավ, վատ կաշխատեմ, ինձ էլ պիտի վռնդեք։ Նույն օրը երևանցիների հետ հանդիպող ԲՀԿ առաջնորդը շրջապատված է իրենց խնդիրներից բողոքող քաղաքացիներով, այնուամենայնիվ նա դժգոհում է երևանցիներից պահանջկոտ չեք։ Դետև խնդիրներ են, տանիք, ջուր, բակ և աղբը որտեղում չլինի, դա ոնց որ 40-50-ական թվականների պահանջ լինի, բայց այսօր մենք 21-րդ դարում ենք։